Ծափաթաղում սպանված 3-ամյա Տիգրանի քույրը և երեք եղբայրները գտնվում են Մարտիկյան երեխաների պաշտպանության կենտրոնում, որտեղ առաջին հերթին ստանում են հոգեբանական, իսկ նրանցից մեկը նաև հոգեբուժական աջակցություն։ 24 News-ի հետ զրույցում այս մասին հայտնել է կենտրոնի տնօրեն Միրա Անտոնյանը։ Դեռ շատ դժվարություններ ունեն երեխաները, դեռևս հարմարվելու խնդիր կա, ուսումնասիրության փուլում ենք, պիտի հասկանանք, թե ինչ է կատարվում նրանց հետ։ Նրանք տեղի ունեցած դեպքի ազդեցության և տպավորությունների տակ են, նշել էր նա։ Շաբաթներ առաջ Ծափաթաղում տեղի ունեցած 3-ամյա Տիգրանի սպանությունը, դրա մանրամասները սարսափահար են արել հանրությանը։ Հենց Տիգրանի հուղարկավորության օրը նրա մայրը՝ Փառանձեմ Վաթյանը, զրկվեց իր 5 երեխայից։ Գեղարքունիքի մարզպետի աշխատակազմի նախաձեռնությամբ խնամակալության և հոգաբարձության մարմինը հրատապ նիստով որոշեց նրա չորս երեխաներին ուղարկել Հայ օգնության ֆոնդի երեխաների պաշտպանության կենտրոն։ Ամուսնուն կալանավորեցին, երեխաներին տեղափոխեցին երեխաների աջակցման կենտրոն, ընտանիքում միայնակ մնաց։ Ծնողներն են որոշել որոշակի ժամանակով իրենց մոտ տանել Փառանձեմին, մինչև դուրս գա սթրեսից։ Փառանձեմի հոգեբանական վիճակը կայունանում է, ասում է՝ գնալու եմ տուն։ Երեխաներիս էլ բերելու եմ ինձ մոտ։ Այս մասին «Առավոտի» հետ զրույցում պատմում է Վարդենիսի համայնքի խնամակալության և հոգաբարձության մարմնի ներկայացուցիչը։ Ըստ Մարինե Մնացականյանի, Վարդենիսի համայնքի սոցիալական աշխատողներն են հաճախակի այցելում Փառանձեմին, նրա հետ աշխատում է նաև հոգեբանը։ Այսօր երրորդ այցն եմ կատարել արդեն, փոփոխություն տեսնում եմ Փառանձեմի մոտ։ Էն առաջին օրվա պես ինքն իր մեջ փակված չէ, խոսում է։ Փառանձեմ Վաթյանը մեզ հետ զրույցում պատմեց, որ ինքն անձամբ ահազանգել է իրավապահներին որդու կորելու դեպքով։ Այդպես սկսվել են որոնողական աշխատանքները։ 7 օր շարունակ տևած որոնողական աշխատանքներից հետո նոյեմբերի 2-ի կեսօրին ոստիկանները երեխայի դին ճանաչելու համար իր հետևից տուն են եկել, տարել դեպքի վայր։ Կոշիկները իրենից հեռու էին ընկած, աչքերը բաց էր, ինքը ամբողջությամբ հողի և փոշու մեջ կորած, դեմքին էլ վնասվածքներ կային։ Այնպես չէր, որ անճանաչելի էր, ճանաչեցի։ Տիգրանի հետ է եղել նաև նրանից մի քիչ մեծ եղբայրը, որ բացարձակ չի խոսում, բայց ժեստերով է ցույց տվել կատարվածը։ Նա պատմեց, որ չեն հասկացել, թե ինչ է պատմում երեխան, հոգեբան են ներգրավել, որ հասկանա։ Մայրը չհերքեց, Տիգրանի հետ եղած որդին ձեռքը կոկորդին է դրել։ Փառանձեմ Վաթյանի խոսքով, այդ որդու դեմքի վրա էլ են վնասվածքներ եղել, երեսը տեղ-տեղ վառված էր, դեմքին սիգարետի հանգցնելու հետքեր են եղել։ Փառանձեմ Վաթյանը չի հավատում կատարվածին, առավել ևս, որ ամուսինը նման բան արած լինի։ Տիգրանի դին ճանաչելուց հետո պատմում է, որ ամուսնուն այլևս այդպես էլ չի տեսել, որ հարցնի ինչ-որ բան։ Ահասարսուռ դեպքի պատճառը ինքն իր մեջ էլ Փառանձեմը դեռ փորձում է գտնել, բայց որևէ պատճառ չի տեսնում։ Ամուսինս երբևէ բռնության չի ենթարկել, ոչ ինձ, ոչ երեխաներիս, հոգատար հայր էր, ինձ անընդհատ հարց եմ տալիս՝ ինչու, ու չեմ հավատում, թե ինչու պետք է նման բան աներ։ ՆԳ նախարարը դեպքից հետո քննչական գաղտնիք էր հրապարակել սպանության դեպքով, դե կալանավորված տղամարդը հայտնել է սպանության դրդապատճառը՝ փոքրիկ Տիգրանը իր երեխան չէր։ Փառանձեմը չի հավատում նույնիսկ այդ խոստովանությանը։ Այդ երեխան մերն էր, ու մեր մեջ նմանատիպ խոսակցություն երբեք չի եղել, նման կասկածներ ամուսնուց մեջ երբեք չեն եղել։ Փառանձեմի մայրը նույնպես զարմացած է կատարվածից, չի հավատում, որ փեսան ընդունակ է նման բանի։ Իմ 12 տարվա փեսան է, նման բան չեմ սպասել իրենից, որևէ վատ բան էլ չեմ տեսել։ Փառանձեմը դժվարանում է նաև հավատալ, թե Տիգրանի դին տեղից տեղ է տեղափոխել ամուսինը, որը մասնակցում էր փրկարարների որոնողական աշխատանքներին։ Այս ընթացքում ՀՕФ-ի աշխատակիցների հետ իր մեծ աղջիկն է այցելել Փառանձեմին։ Երեխաների մորաքույրն է մի անգամ երեխաներին տեսակցության գնացել։ Փառանձեմի չորս երեխաներից երկուսն արդեն հաճախում են դպրոց։ Արամայիսի հետ լոգոպեդը աշխատում է, իսկ երեխաները կվերադարձվեն Փառանձեմին, խնամակալության և հոգաբարձության մարմինը դեռ հստակ որոշում չունի։ Փառանձեմի հետ աշխատող հոգեբանն էլ արձանագրել է, որ այս փուլում երեխաներին Փառանձեմին վերադարձը անհնար է։ Փառանձեմը ինքը հոգեբանի շարունակական աշխատանքների կարիք ունի։ Մենք դեռ պետք է հասկանանք, թե երեխաների շահերի տեսակետից ինչքանով նպաստավոր կլինի երեխաների վերամիավորումը մոր հետ։ Եթե պարզվի, որ այս մայրիկը իմացել է հոր վարքի մասին ու լռել է, Սա շատ լուրջ հիմք է, որ երեխաներն այլևս չվերադառնան մայրիկի մոտ», մեզ հետ զրույցում ասել էր ՀＯՎ երեխաների պաշտպանության կենտրոնի ղեկավար Միրա Անտոնյանը։ Ի դեպ, Փարանձենվացյանը Թուֆենկյան հիմնադրամի սեզոնային աշխատակից է։ Ծափաթաղում տնտեսություն ունի՝ կովեր, հավեր, նապաստակներ և մեղվաընտանիք։ Ինքնաբավ, իրենց աշխատանքով ապրող ընտանիք, վստահեցնում է Վարդենիս համայնքի խնամակալության և հոգաբարձության մարմնի ներկայացուցիչ Մարինա Մնացականյանը։ Հանրապետության ներքին գործերի նախարարության փրկարար ծառայությունը հայտնում է, որ նոյեմբերի 2-ին ժամը 15-ի սահմաններում Ծափաթաղ բնակավայրի հարակից դաշտամիջյան հատվածում փրկարարները հայտնաբերել են հոկտեմբերի 27-ից որոնվող Տ.Օ.-ի մարմինը։ Նշանակվել են փորձաքննություններ։ Ինչպես դեպքի վայրից հայտնում են ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, փրկարարները, պարեկներն ու ոստիկանները երեխայի դին հայտնաբերել են Ծափաթաղ գյուղին հարակից Ջիլ գյուղի ցուցանակից մոտ 60 մետր հեռավորության վրա դաշտամիջյան հատվածում։ Star News-ը ցավակցում է Տիգրանի հարազատներին և ընտանիքի անդամներին։ ԱԺ նախկին պատգամավոր Սոֆյա Հովսեփյանը ֆեյսբուքյան գրառում է արել Գեղարքունիքի դեպքի վերաբերյալ։ Կարծում եմ՝ բազմակողմանի քննությունը խիստ անհրաժեշտ է ու միանշանակ ու հուզական որոշում կայացնելը սխալ է։ Նոր կարդացի, որ մարզպետը նիստ է անում խնամակալության և ծնողական իրավունքից զրկելու մասով։ Շատ լավ։ Հասանք էնտեղ, որ երեխա է սպանվում ու մեկ էլ հոպ, բոլոր մարզերում կան նման անբարենպաստ ընտանիքներ ու սա, վստահ եմ, վերջին դեպքը չի ու ստեղ վազեվազ որոշումներ կայացնելով չի լինի։ Օրեր առաջ երեխայի հորաքույրը պատմում էր, որ հինգամյա խոսք չունեցող եղբայրը, որը ականատեսն է զարհուրելի դեպքի, հարցին ի պատասխան ցույց է տալիս կոկորդը։ Հենց նույն օրը մարզպետը ինտերվյու է տալիս ու հայտնում, որ կառավարության նիստից է գալիս ու նիստից հետո իրենք էդ վարկածը քննարկել են ու չեն կարծում, որ նման բան եղած լինի։ Քննարկել եք ու հետո՞։ Դեպքի առաջին օրվանից ընտանիքի հետ պարտավոր էին աշխատել հոգեբաններ, արդյոք աշխատել են, թե ոչ, իսկ ինչու՞։ Այսօր այդ նիստ կոչվածին պարտավոր էր լինել օրեր շարունակ ընտանիքի հետ աշխատած բազմամասնագիտական խմբի եզրակացությունը։ Կա՞, թե ոչ։ Չեմ բացառում, որ հայրը նման վայրագություն արած լինի, բայց այ մարդ, ձեր գյուղում որ կար նման անբարենպաստ ընտանիք, ինչու՞ ոչինչ չէր արվում, որն էլ արժանացավ մի անմեղի կյանք։ Հիմա ի՞նչ եք անում, հիմա էլի չուսումնասիրված ենթադրություններով զրկում եք, բա հետո՞։ Ի՞նչ է լինելու երեխայից զրկված մոր հետ, աշխատանք տարվելու է նրա հետ, թե շոուն կավարտվի ու ամեն մեկը իր դարդերով, նշված էր գրության մեջ։ Գեղարքունիքի մարզպետարանի առողջապահության և սոցիալական հարցերի վարչության գլխավոր մասնագետ Մամիկոն Գալոյանը նոր մանրամասներ է ներկայացրել, թե ինչպես են ծափաթաղից անհետ կորած և յոթօրյա որոնումներից հետո սպանված հայտնաբերված երեքամյա Տիգրանի քրոջն ու եղբայրներին տեղափոխել Հով։ Որոշեցինք երեխաներին հենց այսօր տեղափոխել Հով։ Մոր հետ զրուցեցինք, երեխաների հետ զրուցել ենք։ Մայրը մի քիչ հուզվեց, լացեց։ Ասացինք՝ ոչ, արի այսօր տեղափոխենք, ասել էր Գալոյանը։ Նա հայտնել է նաև՝ տեղի ունեցածից հետո սպանված փոքրիկի մայրը որոշել է լքել համայնքը։ Մայրը որոշել է այդ համայնքից դուրս գալ, գնալ իր հորական տուն։ Ասացինք, որ քո խիղճն էլ հանգիստ կլինի, քո ուղեկցությամբ կտանենք երեխաներին, քո ձեռքով կտեղավորես նրանց, հետ կգաս քո տուն։ Գալոյանը հայտնեց՝ հիմա ճանապարհին են, երեխաներին արդեն տանում են։ Պարոն Գալոյանը զրույցի ընթացքում խոսել է նաև երեխաների մասին, նշելով հետևյալը. «Դե մի երեխան հաշմանդամ էր, բացարձակ չէր զգում։ Էն չխոսող երեխան, որ Տիգրանի հետ էր, սառած նայում էր, չէր խոսում, մեծ աղջիկն էր խոսում։ Ասացինք՝ եղբայրներիդ էլ ուշադիր կլինես։ Պետք էր, որ երեխաներն այդ միջավայրից դուրս գային։ Երեխաների հետ աշխատանք կտարվի Հոֆում, այդ չխոսող երեխայի հետ այնքան էլ շատ աշխատանք չեն տարել, կարող է հիմա մի քիչ աշխատանք տանեն, արդեն բառեր ասի»։